մենք միշտ կոչ ենք անում մեր հարցազրույցների ժամանակ, կոնֆերանսների ժամանակ, հա, որ շատ կարևոր է արգանդի վզիկի սկրինինգ հետազոտությունները, պապ տեստ հասկացողությունը, որ տարին մեկ գոնե կանայք անցնեն այդ հետազոտությունը։ Պրոֆիլակտիկ ստուգում։ Դիմեն գինեկոլոգի։ Դա որքանով է կանխարգելում խնդրի բարդացումը։ Մոտ 80% դեպքերում մենք կարող ենք համարել, որ կանխարգելում ենք։ Ամենակարևոր խնդիրներից մեկը նա է, որ արգանդի վզիկի քաղցկեղը, ցանկացած ուռուցքային խնդիր համարյա թե ընթանում է առանց ախտանիշ, վաղ փուլերում։ Դրա համար կանայք մեզ դիմում են ավելի ուշացած փուլերում։ Գանգատվում են փոքր կոնքի ցավերից, արյունային արտադրությունից, հեշտոցից, կոնտակտային արյունային արտադրությունից, երբ որ մենք հետազոտում ենք եւ նույնիսկ հայտնաբերում ենք արդեն երկրորդ, երրորդ փուլում։ Այդքան ուշ։ Այդքան ուշ։ Այսինքն մինչ այդ փուլը ախտանշանները այդքան ցայտուն չեն, թե նրանք են անտարբեր։ Ախտանշաններ, դրա համար մենք կոչ ենք անում, որ տարին մեկ անգամ գրագետ պրոֆիլակտիկ բուժզննում անցնի կինը։